Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը կոչ արել 24 միլիոն դոլարի օգնություն հատկացնել Հայաստանի Հանրապետությանը 2022 ֆինանսական տարվա համար։ Ամերիկայի Հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանն ասել է, որ ամերիկյան կառավարությունը նավթով հարուստ Ադրբեջանին 120 միլիոն դոլարի ռազմական օժանդակություն է ցուցաբերել, իսկ 24 միլիոն դոլարը առաջարկվում է արցախցի տեղահանված և տները կորցրած ընտանիքների համար, որոնք ի դեպ տեղահանվել են Միացյալ Նահանգների կողմից ֆինանսական աջակցություն ստացող ադրբեջանական բանակի կողմից և հավելել, որ կոնգրեսը պետք է չեղարկի օգնությունը Ադրբեջանին և օգնության հուսալի փաթեթ առաջարկի Արցախին և Հայաստանին։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ավելի քան 65 անդամ միացել են կոնգրեսի Հայաստանին աջակցող խմբի առաջարկին, Հայաստանի Հանրապետությանը ավելի քան 100 միլիոն դոլար հատկացնելու վերաբերյալ։ Եվրամիությունը պատրաստ է տրամադրել փորձագետների և օգնել Հայաստանի և Ադրբեջանի սահմանների սահմանագծման և սահմանազատման աշխատանքների համար։ Եվրամիությունը կրկին հորդորել է Ադրբեջանին առանց հետաձգելու ազատել բոլոր ռազմագերիներին և անազատության մեջ պահվող անձանց։ Բոլոր կողմերը պետք է հետ քաշվեն իրենց զբաղեցրած դիրքերից և պետք է ներգրավեն սահմանի սահմանագծման և սահմանազատման շուրջ բանակցություններում, ասված է հայտարարության մեջ։ Նշվում է նաև, որ Եվրամիությունը պատրաստ է աջակցել հարատև խաղաղության և բարեկեցության հաստատմանը հարավային Կովկասում։ Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարությունը անդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին այն որակել է որպես վտանգավոր և տագնապալի։ Անհրաժեշտ է անհապաղ ռիսկաթափում և կոչ է արել Ադրբեջանին անհապաղ ազատել բոլոր հայ գերիներին և պահվող անձանց։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Աղդամ այցելության ժամանակ հայտարարել է, որ Ադրբեջանը ամրացնելու է իր սահմանները և ոչ ոք չի կարող իրենց խանգարել։ Ըստ նրա, որոշ հայամետ երկրներ փորձում են պաշտպանել Հայաստանին։ Եվրախորհրդարանը կեղծ տվյալների վրա բանաձև է ընդունել։ Դրանք բոլորն էլ անիմաստ փաստաթղթեր են։ Գլխավորը այն է, որ ադրբեջանցիք այստեղ են և հավերժ ապրելու են այս հողի վրա։ Ասել են հավելելով, որ եթե Հայաստանը նվազագույն վտանգ առաջացնի Ադրբեջանի պետական անվտանգությանը, թշնամին անհապաղ տեղում կոչնչացվի։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երգ ու պարով։
Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեքօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջեր միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապ եք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Պորսայ հայտնի տնտեսագետ Ամերիկա բնակ Տարոն Աճեմոգլուն քննադատել է Թուրքիայի ղեկավարությանը երկիրը նորից ազգայնական եւ պոպուլիստական ուղիով տանելու համար, նշելով, որ դա բազմաթիվ տնտեսական խնդիրներ կառաջացնի, ինչպես 1990-ական թվականներին։ Թուրքական T24 լրատվալիքին տրված իր հարցազրույցում նա խոսել է Թուրքիայի տնտեսության խնդիրներից եւ նշել է, որ երիտասարդների մեջ ձևավորված ակնկալիքներին, հատկապես վերջին 5 տարում, պետությունը այլևս չի կարողանում համարժեք արձագանքել։ Դրա մեղավորությունը սխալ կառավարումն է, որը կարող է վատ հետևանքներ ունենալ, ասել է Տարոն Աճեմոգլուն։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ և լուսապատկերներ։ Վերջին 2 տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնենք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։ Շարլ Ազնավուրի 97-րդ տարեդարձի կապակցությամբ Փարիզի Լատինական թաղամասի Օդեոնի հրապարակում բացվել է Մեծ Շանսոնիեի Կիսանդրին։ Միջոցառմանը ներկա է եղել Փարիզի քաղաքապետ Ան Հիդալգոն, Ազնավուրի որդի Նիկոլա Ազնավուրը, քույրը Այդա Ազնավուրը եւ տարբեր պաշտոնյաներ։ Կիսանդրի հեղինակն է հայ քանդակագործ Ալիս Մելիքյանը։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող AM Video Photo Studio-ն նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagank.tv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։